Բարի լույս, զաւակս։ Կարդացե՞լ ես արդյոք Երեմիայի գրքի մեջ, որ նա ասում է. «Օրհնուած է նա, ով վստահում է ինձ, Աստծուն»։ Այո, նրանք, ովքեր որ ներդաշնակության մեջ են իմ կամքի հետ եւ փնտրում են իմ կամքը եւ իմ թագաւորությունը, օրհնվում են։ Ես նրանց հաղթանակ եմ տալիս ամեն ճակատամարտում, ինչպես Դավիթին։ Պաշտպանություն եմ տալիս այնպես, ինչպես Դանիելին։ Հովսեփի պես իշխանություն եմ տալիս։ Զաբուղոնի եւ Իսաքարի պես տալիս եմ ավազի մեջ թաքնված գանձերը, եւ Իսահակի պես հարյուրապատիկ հնձել եմ տալիս։ Վստահել ինձ նշանակում է ապրել երկնային կյանքով։ Սովորիր գաղտնիքներ, զաւակս, որ օրհնվես առատապես։ Փառք քեզ, Տէր Աստուած, շնորհակալութիւն քո հոգու համար, որ մեզ սովորեցնում ես իմաստութեան գաղտնիքները, աստուածաշնչեան իմաստութիւնները, որ օրհնես մեզ, Տէր։ Շնորհակալ ենք քեզ, փառք ու պատիւ քեզ հավիտյանս։ Ամեն։